Հունվարի 23-ին օրվա երկրորդ կեսին ուշադրության կենտրոնում Երևանի սրտում գտնվող Էրեբունի պլազան էր։ Ժամը 14:40-ի սահմաններում անհայտ անձը մուտքեր գործել շենք և կրակոցներ արձակել։ Առաջին պահից լուր տարածվեց, նա պահանջել է հայտնել Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի գրասենյակի տեղը։ Ահա զանգով դեպքի վայր էին մեկնել ոստիկանության և ազգային անվտանգության ծառայության մեծ թվով աշխատակիցներ, այնտեղ էին նաև ուժային այդ կառույցների ղեկավարները։ ՄԱԿ-ի Հայաստանյան գրասենյակում եղած անձանց տարհանեցին, իսկ Էրեբունի պլազայում գտնվողները տևական ժամանակ դուրս գալ չկարողացան։ Ռոբերտ Քոչարյանի գրասենյակի ղեկավար Վիկտոր Սողոմոնյանն իր գործընկերների հետ այդ ժամանակ շենքում չի եղել։ Հանրապետության երկրորդ նախագահի գրասենյակը հենց Էրեբունի պլազայում է տեղակայված։ Որքանով է այս միջադեպը կապված նախագահ Քոչարյանի գրասենյակի հետ կամ ինչքանով է դա մեզ ընդհանրապես առնչվում, ես հիմա չգիտեմ։ Ես կգերադասեմ տեղեկությունները ամբողջացնել, եթե մեզ ինչ-որ բանով այս միջադեպը առնչվում է, բնական է և կմեկնաբանենք և ես հայտարություն կտարածեմ։ Համալիրում գտնվողներից մեկն անգամ գաղտնի նկարահանել էր իրավապահների և մուտք գործած զինված քաղաքացու բանակցությունների ընթացքը։ Ավելի ուշ հայտնի դարձավ, ոստիկանության ղեկավար կազմը պետի պաշտոնակատար Արման Սարգսյանի գլխավորությամբ բանակցություններ է վարել զինված տղամարդու հետ և նա հանձնել է հրազենը։ Ոստիկանության տեսանյութից պարզվեց, որ սորդական սայգա տեսակի ինքնաձիգ է 12 մմ կոտորակային փամփուշտներով։ Տղամարդը ոստիկանության պետի պաշտոնակատարի ուղեկցությամբ նրա ծառայողական մեքենայով տեղափոխվել է ոստիկանություն։ Իդեպ ենթադրյալ հանցագործը ձեռնաշղթաներով չի եղել։ Հանրային այս հարցադրմանը ոստիկանությունից ավելի ուշ պարզաբանեցին, դա բանակցության պայման է եղել և վնասազերծման կարևոր բաղադրիչ։ Ես քեզ խոստանում եմ, որ երկուսով ոչ ձեռքը ձեռնաշղթակցեք, որ մեկը ինչ-որ քեզ նկարի, մի հատ էս անվտանգությունի ճանապարհ գտնենք, իմ մեքենան գնում ենք իմ տանը։ Երկուսով։ Ես և դուք։ Երկուսով, ուրիշ բան չէ։ Արդյոք։ Դա ոնց է գնել նույն ձևի հետ։ Բարբարները քո բարբարան չկա։ Խնդրում եմ, ուղղակի ամայի ես կյանքս քեզ վստահում եմ։ Տարածվել են տեղեկություններ, որ զինված անձն Արտաշատ քաղաքի բնակիչ Արթուր Թորոսյանն է։ Ոստիկանությունից հաղորդում են, վնասվածքներ ստացած քաղաքացիներ չկան, դեպքի բոլոր հանգամանքները պարզվում են։ Հարուցվել է քրեական գործ երկու կամ ավելի անձանց զենքի միջոցով և կյանքի կամ առողջության համար վտանգավոր բռնություն գործադրելով պատանդ վերցնելու, ինչպես նաև գույքը դիտավորությամբ ոչնչացնելու կամ վնասելու հատկանիշներով։ Իդեպ միջադեպին շտապել էր արձագանքել վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Ֆեյսբուքյան իր էջում գրելով, մեջբերում եմ. Բռնության որևէ դրսևորում, որևէ պատճառով կամ հիմնավորմամբ անընդունելի է, ոչ բռնությանը, Հայաստանը առանց բռնության, գրել է նա։ Թամարա Գասպարյան, Հայկ Սուքիասյան, Հարություն Իսպիրյան, Երկիրն այսօր։